Քննարկում ենք հարց համար 15-ը անկանխիկ եղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետ վճար տրամադրելու կարգում փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյան։ Համեցեք, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ըստ էության այս նախագծի մասին մենք շատ ենք խոսել, սկսած ազգային ժողովում մեր ելույթների ժամանակ վերջացրած այլ հրապարակային առիթներով եւ հիմա առաջարկում ենք իրավական կարգավորում ընդունել։ Հետվճարի ծրագրի գործողության ժամկետը առաջարկում ենք երկարաձգել եւս 1 տարով, մինչեւ 2026 թվականի դեկտեմբերի 31-ը, միաժամանակ շահառուներին հնարավորություն տալ անկանխիկ վճարումներից ստանալ ավելի մեծ չափով հետվճար։ Այս նպատակով առաջարկում է հետվճարի հաշվարկման համար 2026 թվականի հունվարի 1-ից հետո կատարված անկանխիկ վճարումների նկատմամբ կիրառվող 12%-ը ավելացնել եւ սահմանել 20%, իսկ հետվճարի առավելագույն չափը 6000 դրամից դարձնել 10000 դրամ։ Ուզում եմ որոշակի վերջի վիճակագրություն ներկայացնել, պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ, ուրեմն միայն 2025 թվականի հոկտեմբեր ամսվա տվյալներով հետևյալ պատկերն ունենք։ Ծրագրի շահառուների թիվը 366432 է եւ աճը նախորդ ամսը համեմատ 3.6%, այսինքն մենք տեսնում ենք տենդենց աճի։ Անկանխիկ գործարքների հանրագումարը 14 միլիարդ 768 միլիոն դրամ եւ աճը 6.9%, մեկ շահառուի ստացած հետվճարի միջին չափը 4157 դրամ, աճը 2.8% եւ ստացված հետվճարի ծավալը 1 միլիարդ 523 միլիոն դրամ, աճը 6.5%, նորից եմ կրկնում, խոսքը հոկտեմբեր ամսվա մասին է։ Ուզում եմ նշել նաև, որ նոյեմբեր ամսվա ցուցակներով կենսաթոշակ եւ նպաստ ստացող շահառուների թիվը կազմել է 661811, որից 600126-ը իրենց կենսաթոշակը կամ նպաստը ստանում են անկանխիկ եղանակով եւ հետեւաբար այս 366000 այս ծրագրի շահառուների թիվը կազմում է անկանխիկ ստացողների 61%-ը։ Եվ մենք մեր քաղաքականություններով ըստ էության խթանում ենք, որ այդ թիվը աճի եւ մի ամփոփ թիվ ուզում եմ ներկայացնել ծրագրի մեկնարկի պահից մինչ օրս իրականացվել է կենսաթոշակային քարտերով 314 միլիարդ 194 միլիոն դրամի անկանխիկ գործարք եւ հետվճարի տեսքով շահառուներին հետ է վերադարձվել 30 միլիարդ դրամ։ Մինչ օրս ուրիշ թվեր էլ իհարկե կա ձեռքի տակ, օրինակ, որ միայն այս տարի մենք արդեն վերադարձել ենք 13.5 միլիարդ դրամ, չհաշված նոյեմբեր եւ դեկտեմբեր ամիսները, իսկ 2024 թվականին դա եղել է 16 միլիարդ դրամ, այսինքն աճը ակնհայտ է եւ մենք տեսնում ենք քաղաքացիների հետաքրքրվածությունը եւ նաեւ հաշվի առնելով մեր նախորդ նիստին ընդունած որոշումը, որով մենք ըստ էության ամեն ինչ դարձնում ենք անկանխիկ, նույնիսկ այս մեր 60000 քաղաքացիներին կվճարենք կենսաթոշակները եւ նպաստները անկանխիկ եղանակով, ես կարծում եմ, որ կրկին կունենանք թվերի ավելացում, ինչը ըստ էության կենսաթոշակների կամ նպաստների ավելացում է նշանակում, միջին ավելացումը հաշվի առնելով այս մեր թվերը 3500-4000 դրամի շրջանակներում կլինի, բայց յուրաքանչյուր ավելացող մասը, բայց յուրաքանչյուր քաղաքացի, ով ունի իրավունք օգտվելու այս ծրագրից, կարող է պոտենցիալ 10000 դրամ ունենալ ավելացում գումարային։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ըստ էության մենք խոսում ենք կենսաթոշակի հերթական ավելացման մասին, բայց ինչպես նախկինում առիթ ունեցել եմ ասելու, մենք մեր որոշումների դիտանկյունները փոխում ենք, որովհետև մենք մեր որոշումները պետք է կայացնենք այնպես, որ նրանք լրացուցիչ եւ հարակից էֆեկտներ ունենան։ Այս մտածումները մեր մոտ սկսվել են դեռևս այն ժամանակ, երբ որ մենք 2019 թվականին բարձրացրեցինք 10%-ով ուսուցիչների աշխատավարձ։ Եվ մենք, երբ որ հետագայում ուզում ենք հասկանալ մեր կայացրած որոշման էֆեկտը, մենք տեսնում ենք, որ այդ կայացրած որոշումը ոչ մի էֆեկտ չունի բացարձակապես։ Ընդ որում, այնպես չի, որ ուսուցիչները, որոնց աշխատավարձը բարձրացել են, առանձնապես գոհ են, եւ ընդհակառակը ուսուցիչների շրջանում անարդարության զգացում կար, թե մեկը պրոֆեսիոնալ հմտությունները հաշվի չեն առնվում եւ այլն, դրա համար մենք ներդրեցինք կամավորատեստավորման ծրագիրը, որը այսօր կարող ենք ասել, որ հաջողված ծրագիր է միանշանակորեն։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում 700,000 դրամ աշխատավարձ ստացող ուսուցիչ կա։ Այն ճանապարհով, որ մենք գնայինք, մենք երբեք այս ցուցանիշի չենք հասնի, երբեք։ Այսինքն
կհասնենք մի անորոշ շրջանում, երբ որ 700,000 դրամը կլիներ այդ նույն 150 կամ 200,000 դրամի գնողունակության։ Սա իհարկե կենսաթոշակների հետ կապ չունի, բայց մյուս կողմից, երբ որ կենսաթոշակների բարձրացման մասին ենք մտածում, մենք էլի հարակից էֆեկտների մասին մտածելու կարիք ունենք, որովհետև այդ թվում մենք պետք է մտածենք ոչ միայն թոշակների բարձրացման, այլև մեր տնտեսության աճի եւ ստվերի կրճատման մասին, որովհետեւ մեր թոշակառուների թիվը այս հələ նոր է աշխատողների եւ թոշակառուների տեսակարար քշրում որոշակի ծանրության կենտրոնը աշխատողներինն է եւ ոչ թե թոշակառուներինը, բայց մենք պետք է հասկանանք որտեղից է թոշակը գեներացվում մարդկանց աշխատանքից եւ մարդկանց աշխատանքը պետքա նաև տեսանելի եւ ոչ ստվերային լինի եւ մենք այս ճանապարհով նաև թոշակառուներին մեր հարգելի հնարավորություն ենք տալիս, որպեսզի սա նաև մասնակցության ձև է, գիտեք, հանրային կյանքի։ Երբ որ կենսաթոշակառուն գիտի, որ ինքը կոնկրետ պետության զարգացման, ստվերի կրճատման գործում ունի դեր։ Այս քաղաքացիական զգացողությունը շատ կարևոր է եւ մենք երբեք դա չենք գնանշում։ Եվ նույն թոշակառուների հոգեբանական եւ կենսամակարդակի ապահովման առումով սա շատ կարեւոր է։ Ինչալոց պարոն Թովմասյան, ես անդադ վերջին աշխատանքային քննարկումներում հիշեցնում եմ, որ մենք պլան ունենք ձեր նշած հետադարձ հիպոթեկի ծրագիրը իրականացնելու, որը իմ կարծիքով նույնպես մեր թոշակառուների կենսամակարդակում եւ ապրելակերպի մեջ էական դրական փոփոխություններ է մտցնելու, բայց հաջորդն եմ ուզում ասել։ Լավ, ասում ենք թոշակառուն ինչի վրա է ծախսելու գումարը։ Ենթադրենք 12,000 կամ ինչ որ չափով ավելացրինք։ Ինչի վրա է թոշակառուն ամենաշատը ծախսում գումար։ Ակնհայտորեն առողջապահության։ Ակնհայտորեն առողջապահության։ Հետևաբար, բայց մի րոպե, եթե մենք մարդու թոշակը ամիսը 10,000 դրամով բարձրացնենք, ինքը իր առողջապահական խնդիրները կարողանալու է շատ թե քիչ պատշաճ ձևով լուծի։ Ոչ, չի կարողանալու։ Դրա համար մենք ասենք եկեք ոչ թե թոշակը ավելացնենք, մանավանդ հիմա շատ կա, նայում են ինչ ենք խոստացել, ինչ չենք խոստացել, մենք չենք խոստացել, որ առողջապահության ապահովագրությունը խոստացել ենք, բայց չենք խոստացել, որ կենսաթոշակառուների համար դա անվճար է լինելու։ Դենց բան չենք խոստացել, որովհետև ասում են, այս խոստացել եք, չենք արել։ Բա որ տասնյակ ուրիշ բաներ չենք խոստացել, բայց արել ենք, դա հաշվարկը ով պետք է անի։ Բայց մենք իրականում ուզում եմ ցույց տամ, մենք մտածել ենք, լավ, թոշակառուի թոշակը, լավ 10,000, 15,000 դրամով ուղակի ավելացնենք։ Ինքը իր առողջապահության խնդիրը կարողանալու է լուծել։ Ոչ, բա ինչ անենք։ Բա ինչ անենք, մեր խնդիրն է նա, որ 10,000 դրամ գրենք, ասենք, ստեսություն, մենք խնդիրը լուծեցինք։ Մենք դրա համար առողջապահության ապահովագրության համակարգը ներդրեցինք, ճիշտ է հիմա 65-ից պլյուս թոշակառուներին, մենք իրանց ավելացրած թոշակը առանց իրանց հարցնելու դնում ենք այդտեղ, բայց իրանք այդտեղ ստանալու են մի քանի անգամ ավել արժեցող ծառայություններ, որոնց կարիքը իրանք իհարկե կունենան, Աստված տա չունենան։ Բայց գործնականում տեն չի լինում, որովհետև վիճակագրությունը ցույց է տալիս, որ մարդիկ իրանց կենսաթոշակառուների առաջնային կարիքը առողջապահական ծախսերը հոգալն է, սկսած դեղ եւ այլն եւ այլն։ Ես էլի ուզում եմ ճշգրտել, որ մենք ոչ բոլոր դեղերի ոչ ամբողջական ծախսերն ենք փակելու, բայց մենք այս ճանապարհով թոշակառուներին վերադարձնում ենք այնքան գումար, որը էականորեն ավելի է այն 10-11,000 դրամից, որ մենք իրանց պոտենցիալ ավելացող թոշակից վերցնում ենք եւ դնում ենք իրենց առողջապահության համակարգի մեջ։ Այսինքն մենք իրանց համար ենթակառուցվածք ենք ստեղծում բոլորովին նոր ծառայությունների ենթակառուցվածք, որը բոլորի համար, բայց թոշակառուների համար առանձնահատուկ կարևոր է այդ առողջապահության ապահովագրությունն է, որը մենք հաջորդ տարվանից այդ ծառայությունները կմատուցենք։ Ես նկատի ունեմ, մենք այս նրբությունները ավելի ակտիվ պետք է մեր հանրությանը ներկայացնենք, որպեսզի նրանք ճիշտ տեսնեն պատկերը։ Էլ չեմ ասում, որ ես նախկինում մի անգամ ասել եմ, երբ որ այդ ծրագիրը սկսեց աշխատել, առաջին ամիսներն էին։ Երբ որ մենք տեսնում էինք աճը, ես ասացի հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ մենք այն ավանդական ձևերով էլ թոշակ պետքա չբարձրացնենք։ Մենք պետքա գնանք այս ճանապարհով։ Իմիջիայլոց կներեք, քան 30
300 միլիարդի առևտուր ասցիք, հա 314 միլիարդի վերադարձվել է 30 միլիարդ 300 միլիարդի առևտուր կատակ ենք անում 300 միլիարդ դրամի առևտուր թոշակառուների կողմից մենք կարող ենք աչքաչափով ասել սրա գոնե 40-50%-ը նախկինում ստվերային առևտուր ա եղել որը հիմա դուրս ա եկել եւ նաեւ այդ ստվերից դուրս եկած առևտուրն ա որ այս տնտեսական ակտիվության ցուցանիշների եւ տնտեսական աճի վրա կոնկրետ արտահայտվում է եւ արտացոլվում է։ Այնպես որ մենք էլի այս դեպքում էլ եմ ասում, մեր ворթեգրած ռազմավարությունները սկզբունքորեն պետքա հետեւական իրականացնենք, ժամանակը շատ ենք ծախսել դրա համար անկանխիկի առևտրի հետ վճարի մասին այս անգամ չեմ խոսում, հաջորդիվ առիթ կունենանք դեռ համեցեք, եթե կարևոր բան կա այսօր։ Պարոն վարչապետ, մենք արդեն շրջանառել ենք նախագիծը, երևի 1-2 շաբաթ հետո ամենաուշը կառավարության նիստում այդ հարցը կհաստատենք եւ որպեսզի հունվարի 1-ից մեկնարկենք։ Հիմա դե որ ասցիք մի հատ էլ պարզաբանենք։ Դա նշանակում է, որ ցանկացած քաղաքացի, երբ որ ինքը առևտրի համար վճարեց անկանխիկ, այդ անկանխիկ վճարումների 2%-ը ինքը հետ վճար ստանալու նույն քարտին ինքնաշխատ եղանակով էլ դիմում գրելու բանի անհրաժեշտություն հերթ կանգնել դիմում գրել նույնականացման քարտ անձնագիր ծննդը Դա վերաբերվում է արկա քարտերին։ դա վերաբերվում է արկա քարտերին այո հայաստանյան քարտերին շատ լավ համեցեք բան Շնորհակալություն եւ հետեւաբար մեր դեպքում էլ 22% է դառնում միանգամից կենսաթոշակառուների համար դա էլ ֆիքսենք Հա, այդ պահն էլ չեն կարձանագրել, այսինքն կենսաթոշակառուները մի հատ էլ 2%-ը տեղից են ավելի ստանում։ Տեսնում եք։ Եվ պարոն վարչապետ, այդ ամեն ինչը հաշվի առնելով նաև որ դուք իրավացիորեն նշում եք, որ փաստացի հաղթանակ իրավիճակ կա ստեղծում քաղաքացին մասնակցում է իրից թոշակի գեներացմանը, նաև ստվերի կրճատմանը, բայց այնուամենայնիվ մենք մի քիչ վարչարարության խստացման անհրաժեշտություն ունենք հատկապես գյուղական համայնքներում առևտրի կետերում անկանխիկ առևտրի մասով ես խնդրում եմ որ մեր գործընկերները հատկապես պետեկամուտների կոմիտեի այս մասով մի քիչ աշխատանք կատարեն որտեղ բողոքները հիմնականում դրանից են ասում են մենք գնում ենք քարտով մեզ ասում են ապարատը չի աշխատում լույս չկա չգիտեմ եւ այդպես շարունակ թեև դա դրթում է այնուամենայնիվ որտեղ մենք թվերը տեսնում ենք աճի եւ շրջանառության աճի եւ մարդկանց աճի բայց մենք էլ մեր կողմից մի քիչ աջակցենք որ process-ները ավելի սահուն ընթանան այո բայց տեսեք էդ էլ հաջորդը այդ բողոքը այդ շատ լավ նշան է որովհետեւ նշանակում է որ քաղաքացի է հայտնվել որը շահագրգիռ է որպեսզի կայացված որոշումները ի կատարածվեն որը օրենքը գործի հասկանում եք այս շատ կարևոր նրբություն է հիմա մեր կարգավորումներով օրենքով եւ այլն առևտրի ոչ ստվերային լինելը այդ օրենքի պարտադիր պահանջ է բայց այդ շատ դեպքերում հնարավոր չի լինում որովհետեւ կաբինետներից հնարավոր չի վերահսկել եւ երբ որ չկա շահագրգիռ քաղաքացին որ այն կողմից ասի մի րոպե ինչ ես անում հենց սա այն դեպքն է որ քաղաքացին էլ եմ ասում պետք է հասկանա որ ստվերային առևտրի ամեն գործարք իրենից կոնկրետ գումարա տանում չեմ ուզում ասել գողանում որ բան կոպիտ չհնչի բայց էլ եմ ասում մենք մտանք խանութ այս ժամացույցը գնեցինք մենք այս ժամացույցի հարկը վճարում ենք չենք կարա չվճարենք ավելացված արժեքի հարկը իր մեջ է այսինքն մենք փողը տալիս ենք բանը ձեռք բերելու համար ժամացույցը ձեռք բերելու համար եթե գործարքը սահմանված կարգով չի կնքվում 20% ավելացված արժեքի հարկը չի մտնում բյուջե եւ այս նույն ժամացույցը վճարած քաղաքացու ճանապարհը ասֆալտ չի լինում երեխան դպրոցում սահմանափակ հնարավորություն ունենում եւ այլն եւ այդպես շարունակ ամենատարբեր բաներ պիտի նշենք եւ մենք սրա մասին պետք է ասենք մարդկանց որ իրանք հասկանան որ այդ գործարքը իրենց թվում է թե կառավարությունն է պակաս ստանում ոչ դուք եք պակաս ստանում սիրելի քաղաքացիներ ամեն անգամ առանց ՀԴՄ-ի անկանխիկ առևտրի սահմանափակ ստվերային ամեն գործարք դուք ինչ 1000 դրամ 1000 դրամ եք տվե մինիմում 200 դրամ կորցնում եք այդ գործարքից, եթե գործարքը ստվերային չի։ Շատ լավ։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա որոշումն ընդունված է։